Hannen Hirsch, ihr Wort für Volk Fuister, Amen. Mein Kamen ankam, mir Tessak, Aschatum ein Kira Rakan Darzen, el Mer, jekere zu Himna Kantonere. Anzalankam, mir Porza, letzink Tessank, wo Chokchi Hishum. Ornak, Սա երրորդ տաղավարտոնն է, առաջինը ծնունդն էր, չէ, սուրբ ծնունդ, հա? Երկրորդը հարության տոնն էր, այսքանը հիշում ենք, չէ? Երրորդը պայծառակերպության կամ այլակերպության տոնն էր. Առաջ երկուսը կարճ ասեմ, օրինակ Հիսուսը ծնվել է Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, սա մեր բոլորի համար բարի լուր էր, մի քանի առումով, Կիրառական առումով սա այնքան էական էր, որ մենք կարող ենք ամեն մեկս փորձարկել, քննել, համոզվել, արդյոք Քրիստոսը մեր մեջ է ապրում, թե չէ։ Եվ եթե մեր մեջ չի, հավատքով Քրիստոսը ընդունենք, որպեսզի ինքը, որպես մանու գած ծնվի, մեծանա մեր մեջ։ Եվ հասուն քրիստոնյաներն էլ ասում էին, արդյոք Քրիստոսը մեր մեջ աճում է, արդյոք մեծանումը, արդյոք զարգանումը, թե ինչ կա տենց մնում ենք, որտեվ քրիստոնյայության մեջ չկա նույնը մնալը, ապա անպայման նվախում պիտի գնա, եթե քրիստոնյան չի աճում Քրիստոսի շնորհքի համեմատ։ Հաջորդը, դա Հիսուսի հարության տոնն էր։ Հարության տոնը ավելի այդպես քննելու բաներ կար, կիրառական։ Սա դեպք էր, իրադարձություն էր, որ մենք բոլորս Հիսուսի հարության միջոցով ստանում ենք ներքերի քավություն և թողություն։ Եվ մենք մարդկանց հարցնում ենք, ասում ենք, «Քո մեղքերդ ներված են»։ Մարդն ասում է, «Չգիտեմ, Աստված գիտի»։ Այսինքն իրա քրիստոնեությունը իսլամից ոչ մի բանով չի տարբերվում։ Այսինքն այդ մարդը Քրիստոսի հարության այդ իրադարձությունը չի կարողացել ընդունի։ Երկրորդ, մենք տեսանք, որ աստվածային շնորը ներգործում է նաև զորություն մեր մեջ, որպեսզի մենք կարողանանք հաղթող լինել մեղքի, աշխարհի համակարգի ու սատանայի հանդեպ։ Հիմա այսօր հերթը ձերն է։ Ես հարցնում եմ, բալավ ես պայծառակերպության տոնը ինչ կիրառություն ունի մեր կյանքում, բացի նրանից, որ մեզ իմաստություն է տալի այսօր կկարդանք, որ Քրիստոսը կատարյալ Աստված էր, կատարյալ Աստծուց ծնված, նա լույս էր, լույսից դուրս եկած, Աստծուց ոչ փոքր էր, ոչ մեծ, համահավասար էին իրար։ Գործնական կյանքում ինչ կարող է տալ Քրիստոսի պայծառակերպությունը։ Լսում եմ, ուշադրությունս դուք եք։ Հրա տենա մինչա ինչ ասի։ Եթի պայծառակերպության տոնն է տալի, թե Հիսուսի հարության զորությունը, համեցեք։ Պտեղից ենք իմանը, այդ քո ասացը գրած առաջի Կորինթացից 15-րդ գլխի մեջ, մի ռոպե լսենք իրար, ընդեղ սենց ասում, ասում է իմացեք, որ Հիսուսը որ հարություն առավ, երբ որ հայտնվի, մենք էլ նրա նման պիտի հարություն առնենք, ճիշտ է, բայց ի՞նչ կապ ունի պայծառակերպության տոնի հետ։ Կարող է ձեր ասածը ինչ որտեղ ճիշտ է, որ պայծառակերպության տոնը հաստատում է այդ բանը, բայց դա տենց օրհնություն չի գործնական, մի ռոպե լուր մնալ սովորենք, համեցեք։ Մենք էլ պիտի այլակերպենք, այո, ոնց չգիտենք, էլով ինչ գիտելիք ունի հանճարեղ։ Այդ տեսնում ենք, որ մենք մեր եկեղեցու հիմնական տոների մասին շատ քիչ գաղափար ունենք։ Օրինակ մենք հիմա, ես թերթիկ եմ պատրաստում այլակերպության մասին Աստվածամոր։ Տոնա չէ, վերափոխման տոնը չի։
մեկել խաչի վերացման տոնը։ Է, ասենք եկեղեցին դրելա կենտրոնական տոնը, ինչ ճիշտա դեպքեր են, ճիշտա իրադարձություն են, ճիշտա այս իրադարձությունները մենք հարատև պիտի հիշենք, բայց գործնականում մեզ ինչ դիտա, մենք այսօրտի աշխատենք, կարճ համառոտ այս հարցը քննենք, Տերը թող օրհնի։ Հանուն հոր եւ որդվոյ հոգվույն սրբո ամեն։ Մաթեոս 17-րդ գլուխ։ 6 օր հետո Հիսուսը իրեն հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին, նրա եղբորը Հովանեսին։ Նրանց բարձր մի լեռ հանեց առանձին։ Ես չգիտեմ, հիմա մեր մեջ կյանքում ստացվում է, որ երբեմն մեկի հետ անկեղծ ենք խոսում, մեկի հետ չենք կարող անկեղծ խոսանք, չեմ ասում ձեր հետ այնպես է, թե չէ։ Այդ չի նշանակում, որ ես նրան չեմ սիրում կամ արհամարում եմ, այդ նշանակում է, որ ես նրա հետ ավելի մոտ եմ։ Ուրեմն 12 աշակերտներից Հիսուսը առանձնացրեց 3 հոգու, որոնց իր փառքը ցույց տվեց։ Եթե դու գիտես։ Նայ, մենք բաներ չխոսանք, որ հետո տակից չկարանանք դուրս գանք։ Օրինակ այն օրը քույրն ասեց, Աստվածաշնչի մեջ գրված է, Աստված բոլորի մեջ ապրում է։ Մենք էլ ասենք, տեղը կբերես, նայենք ու կզարմանանք, որտեվ տենց տեղ անհնար ալնի։ Չես կարեմ սուս մնաս, բարդը, հա, Աստված թող մեզ օգնի։ Ուրեմն, նայ, մենք չգիտենք, թե ոնց հա տենց, բայց մենք գիտենք, որ Աստծո նախախնամությունը ընտրեց 3 հոգու, որոնց ուզեցավ մինչև իր հարությունը, իր փառքի գաղտնիքը ասի։ Նայ, ես քեզ մի հատ գաղտնիք կասեմ, լսում ես, տես, մինչև այդ Աստված բերաններից խոսքեր առե, ասում էր, ինչ են ասում մարդիկ իմ մասին, ամեն մեկը մի բան էր ասում, հիշմեք։ Մեկը ասում էր Հովանես Մկրտիչ նա կենդանացել, մեկը ասում էր Եղյանա որ եկելա, հիշմեք։ Բայց Հիսուսը հարցը փոխեց, լավ, բա դուք ինչ եք ասում։ Եվ ինքը ուրախացավ Պետրոսի վրա, որտեղ Պետրոսն ասեց, դու ես Աստծո որդին, թարգմանաբար նշանակում է, դու Աստված ես մարմնով հայտնված, որին սպասել են մեր պապերը, այսինքն Դավիթի սերունդը, հա։ Եվ սա շատ լուրջ խոստովանություն էր, որտեղ Պետրոսը խոստովանեց, դու մեր Տերն ես ու մեր Աստվածը, այսինքն ես ամբողջ տիեզերքը ու մարդուն ստեղծող Աստվածը եկել այս մարդկանց հետ, նրան ձեռք են տալի, նրա հետ խոսում են, նրան նայում են, եւ Հիսուսն ասում է, երանի ձեր աչքերին, որ ինձ տեսնում եք։ Ուրեմն 3 հոգու ընտրեց Հիսուսը, բայց հետաքրքիրն ի՞նչ է, որ ոչ մի տեղ չի գրած, որ այն 19-ն ասում էին, «Բա մեզ քիչ ընտրեցիր, որ ընդե գնայինք թամաշա անենք»։ Հավատում էին, որ Աստված գործեր անում, որ իրանք չեն կարող հասկանան։ Այսօրվա մարդկության ամենամեծ թերությունը ի՞նչ է։ Ամեն ինչ ուզում են հասկանան, ամեն ինչ ուզում են բացատրեն, ամեն ինչ ուզում են մեկնաբանեն եւ ընկնում են սատանայի թակարդի մեջ, որ Աստծո հետ սրտով չի։ Ես բաներ կա չեմ հասկանում, ինչ ամոթ է, թե չէ, հա։ Ի՞նչն է ամոթ։ Դե չէ ամոթ չի։ Նրանց առջև այլակերպվեց ու իր երեսը փայլեց արեգակի պես, իր հանդերձները ճերմակեցին լույսի պես, և ահա երևաց նրանց Մովսեսն ու Եղյան ու իրեն հետ խոսոքն էին։ Խոսեց Պետրոսը ու ասեց Հիսուսին, «Տեր, լավ է, որ այստեղ մնանք, եթե կուզես 3 խրճի չինենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի, մեկը Եղյային»։ Երբ նա խոսում էր, լուսավոր մի ամպ նրանց վրա Հովանը եղավ, ամպից մի ձայն եկավ ասելով, «Սա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, նրան նայեցեք»։ Աշակերտները երբ լսեցին, երեսների վրա ընկան, խիստ վախեցան։ Հիսուսը մոտենալով դպավ նրանց ու ասեց, «Ելեք մի վախնակ»։ Աչքերը վերցրեցին, մեկը չտեսան, բայց միայն Հիսուսը։ Երբ լեռնից վար էին իջնում, Հիսուսը պատվիրեց նրանց ու ասեց, «Այդ տեսիլքը մարդու մի պատմեք, մինչև որդին մարդով մեռելներից հարություն առնի»։
Աշակերտները իրեն հարցրին. Ինչու համար դպիրները ասում են պետք է որ առաջ եղյան գա։ Պատասխան տվեց Հիսուս ու ասեց. Հիրավի առաջ եղյան է գալու, ամեն բան կարգի է դնելու, բայց ձեզ ասում եմ, եղյան եկավ, նրան չճանաչեցին, հապա ինչ որ ուզեցին արին, նույնպես ալ որդին մարդո նրանցից պիտի չարչարվի, այն ժամանակ հասկացան աշակերտները, թող Հովանես Մկրտիչի համար է իրենց ասում։ Հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է այս պայծառակերպության հաջորդականությունը։ Ուրեմն պատմությունը սենց է, որ երբ որ այս աշակերտները տեսան, շատ վախեցան ու զարհուրեցին։ Եվ այստեղ հայտնի է, որ սա տեսիլքը։ Բայց ես մի հատ գաղտնի կասեմ տեսիլքի մասին։ Մի քիչ հետո, երբ որ աշակերտները իրար հետ խոսում են, ամեն մեկը մտածում առաջին ըլնելու մասին։ Տեսիլքը, հայտնությունը մարդու սիրտը չի փոխում։ Ինչ հետաքրքիրը։ Միտքդ կփոխվի, տակնու վրա կրնես, ամբողջովին կարող ես փոխվել, բայց մենք տեսնում ենք տարօրինակ մի ընթացք, այս մարդիկ հլը առաջինն են ուզում ըլնեն, երբ որ Հիսուսը հստակ պատվիրեց, առաջին ըլնելու միակ ձևը բոլորից հետին է իրեն համարելն է։ Միշտ հիշեք, որ ես ինչ էին խոսում էտեղ։ Էտեղ խոսում էին Հիսուսի ելիցի մասին, աշխարհից դուրս գալու մասին Հիսուսի։ Հետաքրքիր բան է։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես ինչքան մարդկանց հետ Հիսուսի երկրորդ գալստից խոսում եմ, դեմքները փոխվում է, չեմ ասում, զգացել եք։ Վիճեն էլի հանգստանում են, պայծառանում են, այսպես աչքերը խաղաղվում է, ինչ-որ մի հատ հույս ալնում, որ ես դառը կյանքից հավիտենական քաղցրություն պիտի տեղափոխվեն, որ ես անապատային կյանքից ծաղկուն բեղնավոր մի կյանք պիտի տեղափոխեմ, որ ես տանջալից ու չարչարալից կյանքից, վշտալից կյանքից բերկրալի մի հավիտենական ուրախության մեջ պիտի ապրեն։ Միշտ մարդ ես հույսը ունեցելը։ Եթե չեք հավատում, գնացեք ձեր տուն ու նայեք պատերին, մարդիկ աշխատում են պատերը սիրուն ներկեն, աշխատում են ինչ-որ տան մեջ կահույքը նենց դասավորեն, պլպլան ամանեղենը նենց են դնում, որ մի քիչ դրախտի նմանվի, չի նմանվի, ընդեղ ուրիշը, ընդեղ ամեն ինչ ուրիշը։ Մեր քույրերից մեկը Հիսուսին էր տեսել կանաչների խոտերի մեջ, ասի թե Հիսուսից ինչ պատմի, բան էլ չէր կարող պատմի, ասի բա խոտերը ինչ են, ասում է չհասկացա խոտերն ինչ են, բայց ոնց որ կենթանիլն էին, կենթանությունն են այն այդ խոտերը։ Այսինքն շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ ամենակարևոր թեմաներից մեկը ելիցն է։ Ոնց որ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսի գերությունից, ճիշտ նույն ձևով Աստված ասում էր, Հիսուսը դուրս պիտի գա այս աշխարից ու գնա հոր մոտ, որովհետև Հիսուսը ինքն էր իջել ներքև, խոնարվել ներքև, մարմնացել, մարդացել, կատարյալ մարդ դարձել, որպեսի մեզ կարողանա Աստծուն մոտեցնել։ Աստվածային այս ծրագիրը մենք տեսնում ենք Հիսուսի պայծառակերպության մեջ, նա որ գալու է հոր փառքով, հիմա նույնն է, ինչ որ պիտի գա, այն փառքը, որ պիտի հենց հայտնվի հրեշտակների հետ բազում շեփորների փոխարությամբ, եւ ամեն ծունկ պիտի ծռվի նրա առջև, այդ նույն Հիսուսն է, որ գնում է խաչելության,
Այս բանը մենք որպես քրիստոնյաներ միշտ պիտի հիշենք։ Այս վերջերս Մորիսը որ ասեց, մարդիկ կա, որ իրանց կյանքի մեջ պայծառակերպություն ապրում են։ Ոնց բացատրեմ։ Մեկ էլ ասեց, մի հատ զորություն է գալի մեջ, հետ զգում ես, որ այդ պահին դու մեղքին հաղթել ես, մահվանը հաղթել ես, որ դու չարին հեչ քո համար գոյություն էլ չունի, աշխարի համակարգերը կորած են, չկան, ոնց որ պայծառակերպված մի կյանք, բայց շատ կարճ է դեպքում։ Բայց սա ի՞նչ ա մեզ հուշում, որ հնարավոր է այդպիսի մի կյանք։ Բայց այդ հնարավորության մասին ա, որ այսօր ուզում ենք իրար հետ խոսենք, որպեսզի մենք կարողանանք լրիվ ընկալենք եկեղեցական տոնը, մի տեղ էլ կարդանք, որ եկեղեցին այսօր կարդում էր, սիրուն այդպես ընթերցանությունը, ճիշտ է, տեղ ահագին կարդում ենք այդ տեղը, առաջի հովանու, առաջի գլուխ, կենաց բանի վրայով, որ սկզբից էր, որի համար լսեցինք, մեր աչքերով տեսանք, որին նայեցինք, մեր ձեռքերը շոշափեցին, կյանքը հայտնվեց, տեսանք ու վկայում ենք, ձեզ ենք պատմում այն հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր ու մեզ հայտնվեց։ Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզ ենք պատմում, որպեսի դուք էլ մեզ հետ հաղորդակից լինեք։ Մեր հաղորդությունը հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Այս բաները գրում ենք ձեզ, որպեսի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Սա է այն պատգամը, որ իրենից լսեցինք, ձեզ ենք հաղորդում։ Աստված լույս է, նրա մեջ բնավ խավար չկա։ Եթե մենք ասենք, թե նրա հետ հաղորդակից ենք, խավարի մեջ պտտենք, սուտ ենք խոսում, ճշմարտությունը չենք ասում, հապա եթե լույսի մեջ քայլենք, ինչպես նա լույսի մեջ է, իրարու հետ հաղորդակից կլինենք, ու նրա որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի։ Ուրեմն այս պայծառակերպության տոնը շատ հետաքրքիր մի հատ տոնը։ Գիտեք ինչ, այտենց պահեր առնում, որ Սուրբ Հոգին մեզ ուրախություն ա տալի, խանդախատանք ա տալի, է, այդ պահերը շատ հեշտ ա Աստված պաշտությունը, բայց ամեն օր խաչդ վերցնես, ամեն օր Հիսուսին հետևես, ամեն պահի անձդ ուրանաս, շատ դժվար է, դա մեզնից ջանք է պահանջում։ Բայց ուրախությունն ի՞նչ է, Սուրբ Հոգու արտահայտությունը, Աստված բլբլթում է մեր մեջ, մենք էլ ուրախ, բան, երգում ենք, բան։ Լսեք, հիշում եք այդ հաղորդության սեղանը, ինչ սիրուն էր, բոլորը պարեցին, երգեցին, ուրախացան, վերջում էլ օրհներգություն երգեցին, չէ՞։ Բայց մի քիչ հետո Հիսուսն ասեց, աղոտ քարեք, չկարողացան, քնեցին, և Հիսուսը քննադատեց նրանց, երեսներին տվեց, ասեց, մի ժամն ինչ է, չկարողացակ աղոթել, այսինքն դժվար էր, բայց Սուրբ Հոգու խանդաղատանքն ու ուրախությունը հաղորդության մեջ ինչքան լավ էր, ուրախանում էին, երգում էին, պարում էին, և Քրիստոսի հետ հաց էին կտրում և գինին էին խմում, ինչ ուրախալի էր, մի քիչ հետո նեղության ժամանակ շատ բարձացան։ Ես չեմ ուզում այդպես պատմեմ, որտեղ շատ ենք պատմում Մովսեսի ու Եղիայի մասին, բայց միշտ հիշեք, Մովսեսը այն մարդն էր, որ հրյաների համար շատ-շատ մեծ մարդ էր, նայի իր կյանքի 3 փուլերը, առաջի 40 տարին ապրեց, սովորեց, մեծացավ Եգիպտոսում, 40 տարի ապրեց Անապատում, Մադյամի Անապատում, 80 տարեկան էր, երբ որ Աստված ասեց, վեր կաց գնա
իմ ժողովուրդը Եգիպտոսից դուրս հանի 80 տարեկան եւ մինչեւ 120 տարեկան այդպես շատ հզոր պիատ առաջնորդ էր Մովսեսը 3 հանդիպեց Աստծուն Չեմ համ հիշում եք այդ տեսարանը որ մեր եկեղեցում ընդունվածը երբ որ կաթողիկոսին հա կաթողիկոսին ոծում են տեսել եք ինչ են անում ոծելուց առաջ կաթողիկոսի գլխին շող այդ ինչ անում այդ շուշպա հա քող են գցում թափանցիկ թուքող ինչ ա եղել գիտեք Այդ օծությունից հետո անեց մի հատ լույսա տվե, որ չճառագայթվեն, մարդիկ չքորանան, նախորոք բան է, շող են գցել, քող են գցել գլխին։ Մովսեսը միամիտ իջավ Աստծո հետ հանդիպելուց, մարդիկ ասին փախտում են իրանից, ամերդ ասում է, ես ինչ աղե, վերի խաբար չկա, երեսը ինձ եմ լույսա տալի, որ մարդիկ կուրանում են։ Չկուրանալու համար փախտում են եւ Մովսեսին ասին գլխից շոր քցի եւ շոր էր քցում պատկերացնում եք ինչ մազալու մարդ է եղել ի՞նչ վրան խաբար չեղը չէլ իմացե տենց զորությունը եղել իր մոտ բայց եղյան սրա հակառակն էր լուրսից չայնացած մեկը տենաս կրակայի չասնում երկնքից հիշում եք Հոլը մի հատ ես 450 քրմերին բռնեք ու մորթ եք, բռնում ու մորթում են։ Նոց համեստ, մամեստ մարդ չի, աստծո զորությունով զորացած մեծ գործեր արեց և կարողացավ Իսրայելը կրապաշտությունից ազատել։ Բայց ինչ ենք մենք տեսնում։ Մենք տեսնում ենք սրանց երեսներն են փայլում։ Աստված մեզ ուզում ասի, որ դուք սիրելի եղբայրներ, քույրեր, շատ աճելու տեղ ունեք, շատ զարգանալու տեղ ունեք, միշտ հիշեք, որ երկնքի թագավորությունը նմանա հատիկի վանանեխի, երկնքի թագավորությունը նմանա թթխմորի, որ գցում են խմորի մեջ, անընդհատ աճող, անընդհատ մեծացող մի բանը, եւ տեսեք եղյան, տեսեք Մովսեսը, նրանք բոլորովին այլ կերպար ունեն, նրանք Քրիստոսի նման են, նրանք շող-շողուն երես ունեն, ուրեմն մենք էլ մի օր պիտի այդպես կանգնենք Աստծո թագավորության առջև, մենք էլ պիտի շող-շողանք, եթե կարողանանք Քրիստոսով աճող, զորացող, զարգացող մի կյանք ապրենք, Տերը ամենքիս ողորմություն անի։ Հիմա մի հատ Հաջորդական հարցը սա է, այդ ոնց եղավ, որ Քրիստոսի երեսը ճառագեց, ուզում եմ այդ տեղը կարդամ, հանգարծ ուրիշ բան չասեմ, ոտև շորերը գրածա ճերմակեց, երեսը փայլեց արեգակի նման, չեմ ամտեց բարձր սար, որ բարձանում եք արևին, որ նայում եք, Ես ես ասեմ հեշ լավ բան չի, դրա համար գունավոր ակնոց են դնում, իսկ ինքը քորանաս մի քիչ նայես, հլստե ոնց մի քիչ կարմ ենք նայենք, որովհետև մտնոլորտը ահագին կեղտոտ է և կեղտերը չի թողում արևը պայծառելի, ուրեմն Քրիստոսի դեպքը արևի նման էր, գլուխը երեսը փայլեց, Երբ որ դուք ուշադիր կարդաք ավետարանը, մենք տեսնում ենք, որ նրա գլուխը լխկվեց, առաջի Քրիստոսի գլխին պսակ դրեցին, էլ ինչ արինով է հիշում էդ պսակի էդ, պետերն առած ծղղ խապում էին գլխին, և տզ էին խաղում, հիշում եք տզ խաղը, խպում են Քրիստոսին և ասմ են իմացի ով ախպեր շատ աստծուն սենց ձեր արնել է շատ դժվար բանա ամութը ասել է բայց ասենք թկում են երեսին չգիտեմ ձեր երեսին հեշտակել են թե չէ պարտ բանա և նրա երեսին թկում են ձեն չեր անում
լուրեր մնում։ Եվ ես ձեզ մի հատ գաղտնիք այսօր ուզում եմ ասեմ, պայծառակերպության տոնի գաղտնիքը։ Այն մարդիկ, ովքեր այս աշխարհի մեջ կհոշարեն այս չարչարանքներն ու նեղությունները Քրիստոսի համար, արդարության համար, սրբության համար, ազդվության համար հանձն առնել, նրանց երեսը պիտի ճառագի երկնքի թագավորության մեջ։ Հետո մենք տեսնում ենք, որ նրա շորերը լույս տվեցին։ Շորը չի կարա լույս տա։ Հիմա, եթե տեսել եք, ոստիկանները շորեր են ակնում կամ տարբեր աշխատողներ, երբ որ բանը լույսն ընկնում ավրեն, այդպես ցոլցալում են եւ այլն, բայց բուն շորը ինքը որպես շոր լույս տա շատ դժվար բան է, բայց ընկնում է։ Եվ այդ շորի տակից իր մարմինն էր ճառագում, ինչ ուխտի մեջ էր Հիսուսը Հոր Աստծո հետ, ինքը հանձնվել էր Հորը։ Եվ ես հանձնվելու պահին ինչ էր, Հայր, ես հոժարակամ եմ, չարչարվեմ, տանջվեմ, տառապեմ այս մարդկանց համար, որին դու աշխարից ինձ տվեցիր։ Ուրեմն մեզ Աստված Հայրը, հա, աշխարից տվելա Քրիստոսին մի պայմանով, որ ամեն նեղություն կրի։ Ինչ արեցին Հիսուսին։ Այդ մտրակը, որ խփում էին, երեք ճյուղ ուներ, ամեն ճյուղի վրա արճիճ էր եւ այսպես խորը բշտիկ, ամեն մտնելուց մտնում էր մսի մեջ եւ միսը պոկրտում էր եւ արուն էր դուրս գալի։ Ուրեմն բուն պայծառակերպությունը Հիսուսի այս հոժարությունն էր, որպեսի ձեռառնվի, ձախկվի, խփնվի, տանջվի, տառապի, այս զորություններ, այս ուխտներ, որ նրան ուժեր տալի պայծառակերպելու, զորանալու և իր աստվածությունը մեզ հայտնելու։ Այսօր հերթը մերն է։ Մենք չենք կարա հենց նենց Հիսուսին ճամփու դրենք, մենք չենք կարա հենց նենց ծապ տանք, ասենք այսօր պայծառակերպության տոնա, այս ինչ լավ բանա, այս ա Հիսուս շուտով պիտի գա, լավա որ ասենք, լավա որ արթնանանք, լավա որ զորանանք եւ կարողանանք վեր կենանք ու մեղքին, մահվանը եւ աշխարհի սովորույթներին, աշխարհային ընթացքին, կեղծավորությանը, խորամանկությանը, դիվայն սորություններին դեմ դնենք, բայց դրանից առավել Աստված ուզում է, որ մենք իր համար հոժարակամ չարչարվենք, հոժարենք չարչարվելու եւ չարչարանքները օտար մի բան չհամարենք մեր համար։ Ապա ոնց որ Պողոս առաքյալներ ասում, ես սիրահոժար չարչարվում եմ Քրիստոսի մարմնի չարչարանքների պակասը իմ վրա լրացնելով, այս ուխտներ, Աստծոն այս նվիրվածություններ, որ նրա մարմինը լույս էր ճառագում։ Դու ուրիշ բան մի մանարի Քրիստոսի պայծառակերպության տոնի մեջ։ Մենք պիտի հարատևենք, հստակ պատկերացնենք տոնի իմաստը և հստակ պատկերացնենք այդ տոնի իրագործումը մեր առօրյա կյանքի մեջ։ Ես ուզում եմ այս քարոզը ավարտեմ, բայց մի բան ուզում եմ միշտ իրար հետ հիշենք։ Շատ գեղեցիկ է, որպես թե մենք էլ Հիսուսի հետ գնացել ենք այդ Թաբոր լեռը, պայծառակերպության լեռը։ Գիտեք, հիմա այնտեղ երեք հատ մեծ եկեղեցի են սարքել, հա, գիտեք, շատ մեծ եկեղեցի, մեկը Հիսուսի անունով, մեկը Եղիայի, հա, մեկը Մովսեսի։ Հիմա մի մարդ էստեղը կարդացել է, Աստված ասել է, դե սաղ փողերը տար սարքի, եթե սրտիդ մեջ կա։ Չգիտես Աստված ինչի մեր սրտի մեջ ոչ մի բան չի դնում, բացի նենգամտությունից ու խավարամտությունից, Աստված թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն մեր միտքը ինչ է,
շատ լավ է Հիսուսի աստվածությունը վայելել, շատ հետաքրքիր է խոսել, որ Հիսուս պիտի, այո, Հիսուս պիտի, շուտով պիտի գա, զորությունով պիտի գա, Հիսուս փառքով պիտի գա, շատ լավ է, ինչքան լավ է, ինչքան գեղեցիկ է, ինչքան օգտակար է, բայց մի բան, որպեսզի մենք նրա չարչարանքները մեր մարմնի վրա մենք ունենանք, հոժարենք ունենալու, ոչ թե ստիպողաբար, օրինակ մարդը ես քանի օր շատ հիվանդներ եմ այցելել է, թեև ես էլ այդքան մի բաբատին չէի, մարդիկ ծանր վիճակի մեջ են, իրանք չեն էլ ընտրել այդ վիճակը, իրանք չեն էլ իմացել, որ տենց բաներ ալնելու իրանց հետ, երկու ճանապարհ ունեն, կամ պետք է սիրահոժար այդ չարչարանքները ընդունեն ու տարապեն, կամ պետք է ապստամբեն հասրանց թմրեցուցիչ դեղեր սրսկեն, ու ես խեմ հիվան, գոռում ճվում ա, բժիշկը գալիս ա, երկու բաժին ավել թմրանյութ ա սրսկում, կամ էլ պետք է սիրահոժար այդ վիճակը ընդունես, մա Աստված մեր առջև դրել ա այս պայծառակերպությունը, մեր երեսը պիտի պայծառակերպի, եթե հոժարենք, որպեսզի այդ նեղությունները անկեղծորեն ընդունենք, մեր մարմինը կարող է պայծառակերպել և Աստծո ուզած ընթացքը ապրել, եթե հոժարենք, հոժարակամ ընդունենք այն նեղությունները, որ աշխարը մեզ տալիս է, ես աշխարում ապրելուց կրած նեղությունները ու տանջանքները, Տերը թող մեզ օրհնի, ողորմի, օգնի ու խնայի, ամեն։